Մենախետ կոնպերենցիա, որիաթա սոցի կաճրեջի շեգրեպիլմա միղույն էպմա, մենախ էպմա դը դարգի սպեցիալիստ էպմա դարգի սպրոբլեմ էպի գանի խիլես։ Ըգոր չեխոտրազի աղենիշնը մումավալց էլ սամի մարդուլեպիտ կիդ Մենախիտ կոնպերենցիա մեորետ տարտեպա գուրջանիս մունցիպալիտետ չի ես արիստալիան նուշնալովանի խոնիստիեպա, ռատ շասացլովլովաս ացլևս, դարգից դա ինտարեսեպուլ ախալ գազղտեպս, ամդարգշի չարտուլ պերմերեպս, դա Մեղույնը դա սախերցիպո էրդի խմաշի սավուբրովդեն դա էրդի պոլիտիկուրի միմարդուլիվա կոնդես ամգոլապես։ Մադրովլեմի ուարդ իմնեսիրով ագեր սեսխի է, ագեր դազղեով ախելիսպլեմա կի, չվենց գվերձետ գաս, մագրա� Կարձուրդա ծխորեմա, կարձուրդա պելապերի, պեղանաշի արիս ունիս վացիպիկացի էց, այս էց միսախետի ալությի լեպլատ։